Ծնողներս կտրականապես հրաժարվում էին ավոկադո փորձելուց։ Երկար բանակցություններից հետո ինձ հաջողվեց համոզել։ Ի՞նչ եք կարծում, կհավանե՞ն արդյոք։ Վրան դնում ենք սոխը, մի փոքր աղ, վրան շարում ենք պամիդոր ու կանաչի։ Կարող եք ցանել նաև սեզամի սերմեր, ըստ ձեր ճաշակի, եթե չեք ուզում, պարտադիր չի։ Կարող եք նույնիսկ այսպես տրորել, որ ավելի հեշտ լինի ուտելը։ Մեր նախաճաշը արդեն պատրաստ է։ Կարող եք նաև ավելացնել լիմոն։ Ես 3 հատին ընդամենը կավելացնեմ, որ երկու ձևով էլ փորձեն ու տեսնեն, թե իրանց ամենաշատը որն է դուր գալիս։ Դեգուստացիա համար 1 արդեն պատրաստ է։ Եվ անկեղծ կարծիք։ Շատ համով է։ Անուշ։ Շատ համով է, շատ։ Ուղղակի պետքա ճիշտ պատրաստել։ Ու այն մարդիկ, ովքեր որ չեն սիրում ավոկադո, այս տարբերակով ձև չկա, որ չհավանեն։ Ու ասեմ ավելին, ավոկադոյին շատ ընտիր համ ա տալիս սոխը։ Ինչ բաղադրությամբ ուզում եք սարքեք, սոխը եղավ ավոկադոյի հետ շատ համով համաստացվում։